Մենք Վանաձորում բնակարան ունենք 2017 թվականի հունիսի 1-ին տարանչոր թաղամասում ագտնվել մեր բնակարանը, վաճառել ենք նոյեմբերից գնորդների վրա։ Իրանք է տունը գնել են բանկի գումարով։ Տվել են մեզ կանխիկ 7400 դոլար։ Ընդհանուր։ Հալավ, ճիշտ է։ Ընդհանուր արժեքի եղել է այդքան 7400 դոլար, որից հետո մենք մինչ այդ Նարեկ Գասպարյանին ճանաչել ենք։ Ինքը ներկայացել է որպես ռազմականի աշխատակից, քննիչ։ Ինքը իբր աշխատել է ռազմականում, քննիչ։ Նա առաջարկեց, որ իր պտղնյում գտնվում հողամասի վրա կառուցի բնակարան։ Ասա, որ իր հայրը, դատախազա Արադ Գասպարյանը, ներկայումս հիմա իր հայրն էլ պնդում է, որ ինքը դատախազությունում աշխատում, ռազմականի դատախազությունում աշխատում։ Նարեկը ծանոթացրեց իր բարեկամների հետ, որպիսի վստահություն ձեռք բերին։ Ուղղակի հեռակա ճանաչել ենք իրեն, ինքը պրոստը մարդուն վստահել ենք, չէ՞։ Ինքը ասա, որ հիպոտեկ։ Իմացա, առաջարկեց, քանի որ դուք հիպոտեկ չանեք, պտղնյում հողամասը կա, հողամասի վրա ահագին գործ կա արած, ձեր գումարով մենք, ես էլ մի քիչ կոգնեմ, ձեր տունը կկառուցենք։ Որ տուն գնենք Երևանում, մենք այդ գումարով մեր համար տուն գնենք։ Մի սենյակ տուն ավենք։ Մի բանկով կազմակերպենք, տուն վերցնենք։ Ու այդ ժամանակ Նարեկը տարավ ծանոթացեց իր հարսի հետ, ախպոր նշանած այդ Արմինեի և Անուշիկի հետ, իրա հարազատներն են եղել իրեն։ Ծանոթացրեց իրա հորքուրների հետ հեռակա, բայց չերեց կամերայի միջոցով։ Հորքուրի աղջիկը եկավ հիվանդանոցի աղջկան տեսակցության, այդպես ծանոթացա։ Դրանից հետո ինքը իրա ընկերներին էր բերում ռազմիկին, որի հայրը Եղվարդ քաղաքի Նայիրի բժշկական կենտրոնի տնօրենն է։ Ասա, Նարեկ, ասում էր, ես ինչի պետք է քեզ ստեմ, երբ որ ես այսքան մարդու հետ քեզ ծանոթացնում եմ։ Հորքուրի տղու հետ։ Ծանոթացեց, ներկայացեց հորքուրի տղա Արո, ասացնում է, որպեսզի ինքը ասում են, ես քեզ ծանոթացնում եմ իմ հարազատների, իմ ընկերների, իմ շրջապատի մարդկանց հետ, որպեսզի դու ինձ հավատաս, որ ես քեզ չեմ ստում, բնականան եմ կառուցում քո համար։ Հա, ինքը այդ գումարը 10 օրվա մեջ եկավ վերցրեց։ Քանի անգամ ասում են, Նարեկ, ես խնդրում եմ մեզ տար մեր պտղնի տունը տեսնեմ, ես գրած խոսակցություններն ունեմ, բջայինով զապիսներն ունեմ, որ ինքը խոսում է, մենք խոսում ենք այդ թեմայով։ Ինքը անընդհատ ծրում էր, գնում եմ Երևան, Սևան եղբորս տեսակցության, Բերթուման ստում իր եղբայրը, գնում եմ ես իմ սիչի տեղ, իմ հրողբորս տղան պտղնյուն պրառաբա, չի ցանկան, չեմ ցանկանում, որ ձեզ այնտեղ այցելեն, տեսեք դուք։ Ընդ ինչ որ անընդհատ ինչ որ բաներ էր ասում, պատճառաբանություններ էր փտրում, ու տենց չէր տանում այդ պտղնի տունը տեսնենք։ Մի անկացա ասեցի, Նարեկ ջան, մենք գումարը տվել ենք քեզ, պտղնի մեր տունը չենք տեսե, ես ցանկանում եմ այցելեմ, տեսնեմ էլի մամայիս հետ։ Ինքը ասավ, իմ հորողբորս տղան այնտեղ պրառաբա, ես չեմ ցանկանում, որ ինքը ձեզ տեսնի։ Ասեցի, ինչի համար, չեմ ուզում իմանա, որ այդ տունը ես իմ հողը տալու եմ ձեզ։ Իրանք այդ հողի մասի չգիտեն, այդ հողը գախնի է, իմ պապաս է չի, փրտեղ եք այդ հողից։ Ասում են, որովհետև ամուսինը տնորամահաց է, երեխեն հիվանդա, հիվանդա եմ, երեխեն կարամ թղթերը ցույց տամ, էպիլեպսիկ ցուցումներ է ունենում։ Ինքը ասելով, ինքը փոքրուց ծնողանուտ է ասել, որ իր մայրիկ ու պապան բաժանված են եղել 6 տարեկանից։ Ինքը գիտի մենակ մեծանալը ինչ է ծնողի բացակայությունը։ Այդ իսկ պատճառով ինքը իբր ցանկացել է մեզ օգնել։ Մինչ այդ ինքը գալիս էր առանց մեքենայի, մեզնից վերցրեց մի անգամից 1.8 միլիոն դրամ գումար դրամով։ Հաջորդ օրը ինքը եկավ BMW տեսակի մեքենայով։ Ինքը ներկայացրեց, որ այդ մեքենան վերցրելա պարտքով իր բարեկամից, Սևոյից, այդպես ներկայացրեց։ Դե ես էլ այդ բան չեմ ասում, որ կարող չէի։ Ու քանի անգամ առաջարկում է, ինքը մերժում է, ես կարող եմ ցույց տամ իր այդ գրած SMS-ները ձեզ, որ քանի անգամ խնդրել եմ, ինքը անընդհատ հրաժարվել է ինձ տանի պտղնի բնակարանը։ Հա, ասում է, որ շնորհություն է գնում, թե տված գումարը։ Արոն վկայա։
Արոյի անունը։ Ծախսել եմ շինարարության վրա։ Ինքը գալիս էր Արոյի հետ իր հորքերի տղա։ Ասում է շինարարությունում հիմնականում զբաղվում է Արոն։ Արոն տեղյակա, որ ես շինարարություն եմ կառուցում։ Մենակ Արոն գիտի դրա մասին։ Դե ես էլ ասում եմ, ինչի պետք է խախապի։ Առաջարկի երեխուն տանենք իր ընկերոջ հոր հիվանդանոցում, որը գտնվում է Եղվարդում, նա իր բժշկական կենտրոնն է։ Իր հոր այդ ռազմիկի հետ գնացինք հիվանդանոց երեխան ստուգելու։ Քանի անգամ մի երկու անգամ ռազմիկին են գումար տվել արձերը, վեկե վերցրե տալա իբր նարեկին տա։ Ինչքան եկել է գումար վերցնելու, եկել է Արոյի, ռազմիկի, Երոյի հետ։ Մեկ անգամ է Երոյին են գումար տվել Ռասիա մոլովորկա դրա դիմացի փողոցում։ Շինարարությունպես։ Ասավ, ես շինարարությունում եմ։ Հիմա Երոն գա գումարը տվել, թող ինքը բերի տա ինձ։ Ընդհանուր գումարը, որ տվել ենք Նարեկ Գասպարյանին, կազմել է $7,400։ Դրանից ինձ տվեց այս թուղթին, ասավ պապասը։ Ասավ իմ Պապան քեզ ուղարկել է նվեր։ Պես ոչ չեմ խախտում։ Ռուսաստանից ես չեմ խախտում։ Էս իմ հայրը քո մասին տեղյակա, որ ես դες օգնում եմ, ձեր ընտանիքին օգնում եմ։ Դիշտեղը չփոքր։ Պես լինի բավական է դիշտեղը։ Պապաս աջակցի տան կառուցման հարցում, քանի որ իր հայրը իր ներկայությամ հարուստ է եւ փոշիներ են արտահանում Հայաստանի բանենանում։ Ինչ որ սենց ներկայացնեմ։ Այդու իր ընկերները ներկա են եղել այդ գումար տալուն։ Էսի լավ։ Զանգում եմ նայեք, այս վերջերս զանգել եմ ռազմիկի շորը, ասում եմ կներեք, ասում եմ իմ գումարից բերեք տվեք, որը ձեր տղան ծախսել է։ Ինքն ասում է հոդու շարլատան ես, բայց ես հոյա շանտաժ չեմ, ես իմ գումարն եմ ուզում, որ իր Նարեկը հիմա ես ցույց կտամ այդ պարտավորագիրը։ Գումարը վերցրեմ մեզնից։ Նարեկը Արոյի հետ եկավ, Մասիվի կաֆենից մեկ կանչեց։ Մամայիս ասաց, որ եկեք մեկ վերցնենք բանկից բար, որպեսի կրիշը գցեն, կրիշի գումարը պակասելա։ Որ տունը չփչանա անձրևներից։ Մամաս ասաց, Նարեկ ջան, ես որ բանկից բար վերցնեմ, վարձով մնացող մարդ եմ, չեմ կարող անվարձս տամ, համ երախում պահեն, համ բանկի փողերը տան, ես կտանեմ ձեզ իմ տուն։ Դուք վարձով չեք մնա, միջա ձեր տունը կկառուցվի, դուք կգնա ձեր տուն։ Իր ասելով ինքը կենտրոնում բնակարան ուներ։ Ասավ մի 15 օր վարկը մայրիկս վերցրեց, թղթերը ցույց կարանք ցույց տան, գումարը 1,200,000 դրամ։ Սա ոստիկանությունն է։ Այդ դու ամեն ինչ Արոյի հետ էր եկել ինքը այդ շուտին մասնակցել, Արոն հաստատեց, որ կրշի համար այս ինչքան գումարա պետք, իրանք նստե հաշվարկեին արել։ Կասկածեին, որ ինքը մեզ խապում թալանում։ Բանկի ժամանակ ներկա է եղել ռազմիկը, Արոն, Նարեկը հետս եկել է։ Նարեկը եկել է դաժե մամայիս հետ հունի բակ տվել է իրանց տան հասցեն բնակության, որ մայրիկս բնակման Նորք Մարաշում 7-րդ տողոս տուն 90 հասցեյում, բանկը դեպարտը տվել է, գումարը վերցրել են, իրանք ընկերներով գնացել են։ Անցավ մեկ քանի օր դրանից հետո, նա մեզ տարավ Կոմիտաս։ Այդ Կոմիտաս 12 շեքը որ կա, այդտեղ գնացվելու, ներկացեց, որ դա իր տունն է։ 4 օր մնալուց հետո ծանոթացել են մենք Մերի անունով աղջկա հետ։ Մերի հետ զրույցի ժամանակ ծարծվեց, որ Նարեկը ստում է։ Մերին ներկացրել են որպես իր հորքուրի աղջիկ։ Մենք գնացինք հարևանի տուն, ասենք այս տունը վարձով տուն է, թե տանտերը ասեցի կարող է իմանալ ով է։ Ինքը զարմացավ մեր հարցից, ասաց, ձեր տանտերը ապրում է ձեր կողքը հետ, Մանուկ անունն է տանտիրոջ անունը։ Գնացինք Մանուկի մոտ։ Ինքը ասաց մի քանի օր առաջ Նարեկը, ռազմիկը, Մերին եկան, խնդրեցին, ասին իրանք դուրս են մնացել, երեխան հիվանդ է, ուսինը նոր ամահացել, տունը տրամադրեք իրենց վարձով հարմար գնով, ասում ես էլ մարդի խճից վրա աշտես, դաժե ասմատան գումարի կեսն էր տվել վարձի։ Ու միջև հիմա ինքը համոզում է, որ այդ տունն իր տունն է, ասում էր դաժե փաստաթղթերը բերել, Մերի հրողբոր տունն այդպես է ներկայացել։ Մերև Մանուկի մոտ տանտիրոջ, իբր ինձ քուրժ է, ես քուրջ չունեմ ընդհանրապես, թաք երեխա եմ։ Ես զարմացա, կանչեցինք Նարեկին,
Նարեկը արդեն խառնվել էր իրար, գոր-գորում էր, խոսակցությունը տաշեսապիս արած կա։ Դա եղել է մայ օգոստոս ամսին։ Նարեկը մի հատ է գոր-գորում, աշնորակալներ, գնացեք բողոքեք, ես ձեր համար տուն եմ սարքել, ինչ ուզում եք արեք, հայրս ներկայիս դատախազա, անընդհատ շեշտումա դրա մասին, ընկերոջս հերը հիվանդանոցի տնօրենա, ինձի ոչ մեկ ոչ մի բան չի կարա անի։ Մի ժամ հետո զանգեց, գնանք նոտար, վաղը, թուղթ գրենք, մեկ ամիս հետո ես ձեր գումարը տամ։ Ես իրավաբանի հետ խորհրդակցեցի հեռախոսով, ինձ ուղղորդեց իրավաբանը, որ նոտար գնալ պետք չի, նոտարի թուղթը դատարանում ոչ մի բանը առանց գրավադրման։ Նարեկը գրավադրման չէր ուզում, դաժե պտղնի հողամասը, չկա այդ հողամասը, մենք պարզել ենք։ Մամ, ես ու մայրիկս գնացինք ոստիկանություն, դիմում գրեցինք, հաղորդում տվեցինք ոստիկանությանը, որ այսինչ մարդը մեզնից գումար ավերցրել և չի ցանկանում վերադարձնի։ Հաջորդ օրը Նարեկը եկավ ոստիկանություն, կանչեցին իրան։ Ինքը եկել էր իրավաբան Ռոզա Ծառուկյանի հետ, որը նրան ուղղորդել էր գրի պարտավորագիրը թուղթը ցույց տամ։ Պարտավորագրի մեջ գրել էր, որ ես իրացից վերցրել եմ 7400 ԱՄՆ դոլար և 800,000, 355,000 դրամ գումար։ Եվ խոստանում եմ վերադարձեմ օգոստոսի 26-ին գումարը։ Գումարը, եկավորը լրացավ, գումարը չտվեց։ Մի քանի օրից կբերեմ 5 օրից, մենք այդ 3-4 օրը այդ իրա պասպորտի սերոքսնա և իրա գրած պարտավորագիրը։ Այս իր միլիցիայությունը մա գրել, ես Նարեկ Արարատի Գասպարյանս։ Ինքը դեպսա ասում է, ինձ ստիպել են, որ ես գրեմ, բայց ինքը եկել է ոստիկանությունում իրականքով գրելա իրա իրավաբան Ռոզա Ծառուկյանի հետ։ Ռոզա Ծառուկյան կա, հո, իր ասասելով չի։ Դրանից հետո օրը եկավ, անցավ, հիմա բացի մտեմ սեղանի տակիցը։ Գնացին, նստեք ու քիչ խաղա։ Մամա, չեմ կարող խոսամ, հանգամանք։ Զանգեցին, կանչեցին բաժին, ասեցին օրը եկել անցելա, ժամանակը լրացելա, մենք գործը դատախազը նայելա, տվելա քնչականին գործը, ասելա սա խարդախություն է, մտածվոր խաբել են մարդիկ ձեզ գիտակցաբար։ Գնացին քնչականում, պատմեցին երևույթը, մեր թղթերի կեսը վերցրեցին, իրաց մոտ գործի մեջ գցած է մասիվի ոստիկանությունում։ Նարեկն իրն է կանչեցին, ներկայացավ, որոշեցինք, զանգեցինք ռազմիկի հորը, այդ մարդու հետ կապնվեցինք, հանդիպեցինք նրա հետ, մայրիկս հանդիպելա, նա ընդհանրապես ցանկություն չունի դաժե այդ գումարից որոշ չափով տա, մի հատ է մեղադրում աշառլատանության մեջ, ես չեմ հասկանում։ Գնացինք, ասավ դուք գնացեք Նարեկի հոր հետ հանդիպեք, թող այդ հարցերը լուծի, մարդը տեղյակ չի դրանից ընդհանրապես։ Գնացինք Նարեկած բնակարան, հանդիպեցինք Արարատ Գասպարյանին, ինքը ասավ ես դատախազության աշխատանքից եմ։ Իդեպս ինքը չզարմացավ։ Ընդհանրապես մեր գնալուց չզարմացավ, անմիջապես ասաց սա խարդախության գործ է, ինքը իր բերանով հաստատեց, կամացեք հարևանները չլսեն։ Ասեցի գումարը կասում, ասավ ինչքան ա գումարն, ասիմ 10,000 դոլար, մենա գումարի ժամանակ վատացա, որ չափի իմացավ։ Հանցը հաջորդ օրը ինքը անմիջապես հոդված է ասավ, ես ինչ հոդված, նա ում է գնալուց ինքը չէր զարմացել։ Շատ հանգիստ, ու սուս եք ասում ա, հարևանները չէ լսում։ Հետո գնացինք մենք, հաջորդ օրը զանգում ենք մարդուն, դե հիմա մեզ գումարը, մեր պետք ա, ասում ենք գումարը չէ տալի, հայ հոյեց ինձ հեռախոսով։ Իրապական, 55 տարեկան, հայ ինձ հայ հոյեց, ուշուս տվեց, հեռախոսն էլ անջատեց, աղջիկը, վերջում էր ասալ աղջիս տեղ չզանգես, ես ընդհանրապես գումարը ստեղ ուզում։ Մի հատ էլ եմ զանգում, չի պատասխան, ուրիշ համարով եմ զանգում, դե միշ չեր իմացել, որ մենք ենք, մայրս ներկարցավ ասավ, գումարի համար եմ զանգել, երբ կտակ գումարը, մենք իմանանք մեր անելիքը, բայց ինձ չզանգեք, ես դատախազությունում եմ աշխատում, իսենց բաներ, դուք իմ տղայի վրա շառ եք անում, նման արտահայտություններ արավ, միջ այդ Իրանստանն ասում է, գնանք մի հատ հանգստանամ, Նարեկի հետ զրուցեմ, ներկայացնում էր իբր Նարեկը տնից փախել է, բայց իր հագին շոր չկար ընդհանրապես, և ինքը իր տղային կարծիքով պահում էր իր բնակարանում։
մենք եկանք տուն ու միչև հիմա ինքը այդ դրանից հետո զանգեց գող գոջոն։ Հա, դրանից հետո իմ հեռախոսի համարը տվել է գաղութում գոջո անունով տխու։ Լավ տղա։ Զանգել է, այն մի հեռախոսով Արարատի զանգնա միացրել, այս հեռախոսով իմ մի հատ պապի տենան ինչ ա եղել։ Պատմում եմ, պա վերջում ասում եմ արդը կարող է ցանկանում օգնի իրենց բարեկամն ա։ Արարատը դից հարցեր ա տալ, իր արածա որ դու պարքով ես տվել։ Ես լացի, ես պարտքով գումար չեմ տվել, որ ինքը ինձ մի ամիս հետո բերտա, ես եկ գնամ դատարան, ասեմ ինչի չի գումարս տվել։ Ես տվել եմ տուն կառուցելու նպատակով, կամ թող տունը տա, կամ էլ իմ գումարը տա։ Երկուսից է մարդը հրաժարվում ա, ոչ գումարն են ուզում տա, ոչ էլ տունը։ Ես վարձով եմ նու փուճուր երեխա, մամաս ամենակ աշխատում։ Այդ գոջոն զանգեց հետո մի հատ էլ ինչ ասում, այն ինձ գոջո, չզանգես, այդ թեմաներով չխոսաս։ Նախասին դու ես ինձ զանգել այդ թեմաով խոսել, անկախ քեզից խառնվել ես։ Ասի երկրորդը, ասի եթե ասի դու այդ գողական ես, ինչ ես ասի, ինչ գործ ունես, այս գործի խառնվում ես, եթե գործը ոստիկանություն ունի։ Դրանից հետո ինքեն ինձ չզանգեց։ Ասի չանհանգստացնես ինձ։ Հեռախոսից համարը տվել են իր ընկերներից մեկին։ Ընկերներս զանգում եմ, բա պատահական եմ զանգել։ Մի օր Նարեկը համար տվեց, ասավ էս համարը իմ մոտ է լինելու։ Նայում եմ համարին, տեսնում եմ ծանոթա, բարձվում է այդ տղան ա զանգել։ Ուտեն ծանոթա ինձ տարբեր համարներից անհանգստացնում էին։ Հիմա ես խնդրում եմ, հիմա գործը գտնվում ա Մասիվի ոստիկանությունում։ Քանի որ ինքը ներկայացնում ա իբր դատախազ ա ռազմականում, պաշտոն ունի, գումար ունի, ես խնդրում եմ գործին հետևողական լինեք ու ամեն ինչ անեք, որ գործը շարունակվի, Նարեկը պատասխանտա ու իմ գումարը հետ տա։ Ես խնդրում եմ դաժե դուք այցելեք այդ ռազմիկի հորը, որը ինձ մեղադրում է շարլատանության մեջ, բայց ես իմ գումարն եմ ուզում։ Ինձ ասավ, չես ուզում միանաս մեր խմբին։ Ես էլ ասեմ, ի՞նչ ասում, ի՞նչ խումբ, ի՞նչ ասում, ի՞նչ Նարեկը առաջարկում էր այս ցեպս իմ հանեմ, տանեմ վաճարքի, ես ինձ չի սա ամուսինն ա գնել 2 գրամ ծննդից նվեր էր գնել իմ ամուսինը։ Չեմ ուզում։